հոգնելուտեղ չունենք։ Սա է մեր հայրենիքը, սա է մեր հողջուրը, սա Աստուտունն է։ Աստուտունը Հայաստանն ու Արցախը պաշտպանել է Սև Հովաշ ջոկատի հրամանատար Ռուստամ Գասպարյանի արյան ու կենսագրության մեջ էր։ Արցախի հերոսը Ոսկե արծիվ շքանշանի ասպետն արցախյան 3 պատերազմների մասնակից է։ Մարդ, որ զինվորի կողքին հրամատում հակառակորդի դեմ անսասան կանգնելն իր տարերքներ համարում։ Առաջիններից մեկը կարելի ասել Ջանֆիդան էր, որ ունեցավ իր շտաբը, իր ջոկատը։ Ռուստամ Գասպարյանն արցախյան գոյապայքարի ակտիվ մարտիկներից էր։ 1989 թվականին նա հայրենի Ջանֆիդա գյուղում մի խումբ կամավորականների հետ ստեղծում է Սև Հովաշ ջոկատն ու մեկնում Արցախ։ Մասնակցում է Շահումյանի Հադրութի շրջանների ինքնապաշտպանական մարտերին, ոչինչ չխնայում Վարանդայի Սանասարի ազատագրման համար։ Գրեցին իրանց անձնականը մի կողմ, իրանց ընտանիքը մի կողմ, իրանց նվիրեցին ազգին։ Ամեն գալուց չեն իմանում, որ մեկը պետք է հետ է թա, որ մեկն է մնալու սա։ Շատ հմուտ էր զինվորականության մեջ, դրա համար մենք շատ տարածքներ ազատագրելով շատ քիչ զոհեր ունեցանք ու իրա մեջ մանկուց գենը խոսում էր, որ մեր պապերը փախստական են, գաղտական են եղել, վանից են գաղտել։ Իր նախնիների վրեժը լուծելու ծարավ ուներ Ռուստամը, ասում է եղբայրը։ Հենց դա էր, որ օգնում էր հրամանատարին ճիշտ ղեկավարել իր ջոկատն ու կռվի դաշտում առաջնորդ էր զինակիցներին։ Հարկ մեր բոլոր ընկած եղբայրներին, ովքեր կյանքի գնով, անշահախնդիր ձևով զենք վերցրեցին, պաշտպանեցին մեր ազգը, մեր նամուս թասիբը, մեր հողջուրը ու մեր սրբությունը։ Ռուստամ Գասպարյանն արցախյան ազատամարտից հետո էլ չլքեց բանակի շարքերը։ Մինչև 2000 թվականը նա զինված ուժերում զբաղեցնում էր հրամանատարական տարբեր պաշտոններ։ Հայկական բնակեցերի ուղությամբ ճշտամուհի յուրաքանչյուր դիվերսիոն ներթափանցման փորձ փոթորկում էր հրամանատարի հոգին ու ժամերի ընթացքում նա հասնում էր առաջնագիծ։ Ինքը 30 տարի շարունակ համազգեստ իր վրիշ չէր հանում։ Սահմանում մի թեթև, եթե մի օր մի անգամ ասեին կրակոցկա, ինքը մի անգամից հագնում էր համազգեստը, ավակում էր մի քանի հոգի ու շարժվում էր այդ ուղղությամբ։ Սև Հովաշ ջոկատի հրամանատարն իր տղաների հետ առաջնագծում էր նաև ապրիլյան քարորյա մարտական գործողությունների ժամանակ։ Մեկ ամիս նա չի լքել բնակիցը, մնացել է դիրքում մարտական հերթապահություն իրականացրել և անառիկ պահել հայրենիքի սահմանը։ Մեր խնդիրը, մեր դեմ դրած առաջադրանքը, մարտական խնդիրը գերազանց կատարեցինք ու արժանացակ թե Հայաստանի Հանրապետության պաշտպանության նախարարության, թե Ղարաբաղի պաշտպանական շրջանի հրամանատարության և պարգևներին, և շնորհակալագրերին, և պատվոգրերին, և խրախուսանքներին։ Մարտական ընկերները պատմում են, որ իրենց հրամանատարը խիստ էր, պահանջկոտ, բայց անսահման բարի սիրտ ուներ։ Օշտված էինք աստվածային շնորհներով, շատ հայրենասեր, շատ մարդկային, հերատես մարդ էր, ինքը գիտեր, հերուն որ տեսնում էր, ինքը գիտեր ինչ էր կատարվում մարդ էր։ 44-օրյա պատերազմը դարձյալ փոթորկեց հրամանատարի սիրտը, ժամերի ընթացքում նա հավաքեց իր զինվորներին և պատգամեց առանց վարանելու մեկնել Արցախ։ Իր 120 զինվորների հետ միասին Ռուստամ Գասպարյանն էլ մեկնեց պատերազմ։ Մասնակցեց նախ Քարվաճառի մարտերին, այնուհետև իր ցանկությամբ հոկտեմբերի 11-ին տեղափոխվեց Հադրութ։ Մարտական ընկերների խոսքով իրենց հրամանատարը գերմարտկային ջանքեր էր գործադրում, արդեն իսկ հակառակորդի վերահսկողության տակ գտնվող Հադրութը հետ վերադարձնելու համար։ Կարելի ասել պատերազմական բոլոր գործողությունների մեջ հենակետում տղաների հետ հերթապահություն, հրամանատարական կազմի հետ քննարկում, ծրագրեր մշակել, ինչպես հարձակում, Հադրութը հետ վերցնել, իր համար ցավեր էր ամեն ինչը տեսնել։ Պատմում են, որ Սև Հովազի հրամանատարը վտանգի պահին միայնակ էր թշնամուն ընդառաջ գնում, թիկունքում թողնելով իր տղաներին, այդպես գոնե ինչ-որ կերպ պաշտպանելով նրանց կյանքը։ Հրամանատար, որը միշտ եղել է առաջինը, նոր զորքը իր հետևից է գնաց է։ Ռուստամ Գասպարյանի համար թանկ էր յուրաքանչյուր զինվորի կյանքը, բայց անգին էր հայրենիքը, և դրա համար նա ոչինչ չխնայեց։ Ռազմաճակատ մեկնեց երկու որդիների, եղբոր և եղբոր որդու հետ միասին, պայքարեց և ավագ որդու Ռաֆայել Գասպարյանի հետ հոկտեմբերի 15-ին զոհվեց Անոթաչուի հրթիռի հարվածից Հադրութի համար մտնող մարտերում։ Եթե ուրիշին առաջնորդում ես դեպի առաջնագիծ, նախ քեզնից պետք է սկսես, նախ քոնը, քո ամենաթանկը, որ քեզ վստահեն։ Ըստ դրա համար էին իրան վստահում, որովհետև ինքը խտրություն չէր տնում, թե սա իմն է, սա հարևանն է։
Հոկտեմբերի 19-ին Հայրենի Ջանֆիդա գյուղում Ռուստամ Գասպարյանի հիշատակին նվիրված ոգեկոչման արարողություն տեղի ունեցավ։ Արցախի հերոսի զոհվելուց 1 տարի անց բացվեց նրա կիսանդրին եւ հուշակար նվիրված բոլոր ժամանակներում հայրենիքի համար ընկած ջանֆիդացիների համար։ Միջոցառման Արցախի նախագահ Արայիկ Հարությունյանը հետմահու պարգևատրեց պատերազմի մի շարք մասնակիցների։ Ռուստամ Գասպարյանը եւ իր նման հայորդիները այսուհետև եւ միշտ օրինակ են դառնալու գալիք սերունդների համար եւ հայրենիքի պաշտպանության գործում նրանց պայքարը մշտական ուղենիշ է լինելու։ Լաուրա Մամյան, Հարութ Սաֆարյան, Զինուշ։